Ohannesyan azkaim yoruya varjaran uterutasaran hayas vapmutyun yoterutas. Աստասի մի խոսենք 1917-ի Ռուսաստանի մեջ եղած դեպքերը, ռուսական հեղափոխությունը եւ անոր արձականքը, ինչ ազդեցություն ունեցավ Գովկասի վրա։ Ռմնախ մի խոսենք ցարական Ռուսիո իրավիճակը, Գովկասը 1917-ին, Արևմտյան Հայաստանը 1917-ին եւ Գովկասն ու Ռուսաստանը 1917-ի վերջավորության։ Եվ բնականաբար ընդհանրապես միտինենք մենք հայոց ցեղասպանության կամ հայկական հարցի անգյունը, դեսանգյունը։ Ուրեմն նախ մեկ հատ խոսենք ռուսական գաշտության մասին։ Ռուսական գաշտությունը մենք մի տեսնանք, որ 3-400 տարվա մեջ ընդհանրապես մեծացած է, տարածված է։ Բնականաբար այս տարածության մեծի գետակրկրի վերջի այս թերին բաժինը, որ մեծացած է, 1700-ի սկիզբեն գրնակսել, մինչև 1900-ի սկիզբը, 1200 տարվա մեջ։ Մենք տեսանք անցյալ տարվա մեր 10-րդ ընթացքին, ինչպես հիմա այս բաժինը քիչ մասնակ երևի քիչ թեքված է, քանի որ ինքը շատ հյուսիս է ռուսյան։ Ուրեմն այս բաժինն է, որ մեզ գերակրկրի, մեզ համար այս բաժինն է, որ մեզ գերակրկրի։ Ներող են։ Ուրեմն մեզ այս բաժինն է, որ գերակրկրի, քանի որ այս բաժինն է, որ Արևմտյան Հայաստանն է։ Մենք տեսանք, ինչպես 1878-ին ավարտեցավ ռուս թրքական պատերազմը այս շրջան, եւ ռուսերը կրավեցին Գարսը, Արդահանը այն տարիներուն։ Բնականաբար իրենք ավելի կրաված էին վերջը Սևրի Տաշնակրով եւ Ներոթյուն, Սան Ստեփանայի Տաշնակրով եւ Բերլինի Վեհաժողովով, իրենք հողերը մեկ մասի յետ վերադարձին, բայց որոշ շրջաններ մնաց ռուսական դիրաբերության տակ, որոնց մեջ են Գարսն ու Արդահանը գրնան քիշերի համակարգ։ Հիմա ցարական ռուսիո մեջ ցար, այսինքն ռուսիո թագավորը ցար գսեին, ուրեմն ցարական ռուսիո վերջին ցարը Նիկոլա Պեննե, երկրորդ Նիկոլա ցարն է ուրեմն, իմը բնականաբար ժողովուրդը լավ վիճակի մեջ չէր ապրել։ Մենք խոսանք անցյալ տարվա ընթացքին շատ, որ Եվրոպան զարգացած էր, Եվրոպան արդյունաբերություն մեջ մտած էր, այսինքն ֆաբրիկներ, աշխարհդեղեր շատացած էին եւ դուրս ելած էր, ասենք, հողադիրությամբ զբաղել է, այսինքն իրենք ոչ թե գցան էին եւ իրենց ցանածը գուտեին, այլ իրենք սկսած էին գործադեղիներ ունենալ, սկսած էին ֆակտորիներ ունենալ եւ անոնց մեջ արդյունաբերությունը զարգացած էր եւ սկսած էին հարաճանալ, հաջորդ հանքրվանը անցել էին մարդոց զարգացման մեջ, հիմա մարդկային պատմության զարգացման մեջ։ Բայց ինչ այդ ռուսյան բավական ետ մնացած էր այդ զարգացումեն։ Միևնույն ադեն ռուսյան, քանի որ ասենք 100-200 տարվա վրա պատերազմներ ըրած էր, ավելի ընդլայնված էր, ավելի մեծած էր, ավելի իր դնդեստյուն ավելի դգար էր եւ ասուր համար ժողովրդին վրա ջնչած էր, ցարը ժողովրդի վրա ջնչած էր։ Ասուր արդյունքը եղավ, որ 1905-ին ժողովուրդը կորզատուր լինե եւ մարդիկ, որոնք կուզեին երթալ ցարին նամակ հանձնելու, ոստիկանները հարցակեցան անոնց վրա եւ սպանեցին։ Ասուր վրա սկսավ ցույցեր ամենտեղ, սկսավ կորզատուրեր ամենտեղ եւ ստիպվեցավ Նիկոլա ցարը դուման ստեղծել, դուման Ռուսաստանի խորհրդարանն է, խորհրդարանը, այսինքն պարլամանը։ Ուրեմն դուման, որ ստեղծեց, քիչ մի ժողովուրդը քիչ մի հանդարտեցավ, բայց սպեղտաբար դուման արդյունք չի տվավ, այսինքն դուման, քանի որ ինքը իր ցերկը իրավաստություններ չուներ, չէր գրնար բարդատրել կառավարության կամ ցարին վրա որոշ որոշումներ, բարդապես ցիվական բան եղավ։ Այսօր հաջորդ քայլը, որ եղավ պատմության մեջ ցարական ռուսիո, 1914-ին համաշխարհային պատերազմ մտավ, Ռուսիա, Անգլիա, Ֆրանսիա մեկ կողմ, Գերմանիա, Ավստրո-Հունգարիա եւ Թուրքիա մյուս կողմը։ Ուրեմն այս պատերազմը բորձակեցավ, բնականաբար ավելի վիճակը ավելի վատ տարածավ, ավելի քիչ եղավ, ավելի ժողովրդին վրա ջնշումը շատացավ, երիտասարդները բանակ կացին,
եւ ռուսական գաշտուն մեծ հարցերու մեջ ու մտավ ավսուրի պր արդյունք կանեմ դարի վերջ 1917-ին ամեն դեղ կորձատուլ գսկսի եւ ցույցեր գսկսի հիմա ասոր աստեստյունը մեկ կոմենա գուկար եվրոպայի նեգած աստեստյունը կանե որ մենք եթե գիշե կսենք որ 1800-ական թվականներուն եվրոպայի մեջ անցել դարվա տասերու մեջ ասենք որ մենք եվրոպայի մեջ գաղապարներ ձակեցավ ընկերվարության հավասարության ասպեսի գաղապարներ ստապ ձակել այս գաղապարները հասած էին արդեն ռուսիա 1915-ին, 16-ին աճրճանները հասած էին արդեն Ռուսիա եւ Ռուսիա մեջ մեծ դեղ գրաված էին, քանի որ ժողովուրդը արդեն ջնջված եւ հավասարություն ընկերվարություն կբան չէ։ Ուրեմն մարտ 15-ին ներոթին 1917-ին գսկսի ցույցերը, կորձատուլեր ամեն դեղ եւ քանի որ պատերազմական վիճակ է եւ միևնույն այդ դեստյունը շատ քեշ է, ցարը գստիպվի արագ ժամանակամն միջոցի մեջ հրաժարի իր կահեն։ Մանավանդ որ աս կորձատուլերուն փանագը արդեն ցարին հետ չի գնար, փանագը արդեն ժողովրդին հետ կգնա։ Ուրեմն ասոր իբր արդյունք գստեղձվի ժողովրդ ժամանակավոր կառավարությունը, կառավարություն եւ խորհրդարան, խորհուրդը, որոնն անունը գտրվի սովետ։ Ուրեմն մենք ոստի երկու բան մասին պետք է խոսենք։ Ոը մեկ իշխանություն, երկրի մեջ իշխանություն, այսինքն երկրի մեջ authority, արդնվազն երկու թև պետք է ունենա։ Մեկը դեսեն օրենստիր, օրենստիր բորտը ոչ թե քրել ուրեմն ոչ թե քրեմ գնոթին ես օ օրենս թիր իսկ մուսը կորձատիր կոր ձա դիր ուրեմն օրենստիր իշխանությունը բարդ-բար է օրենստիր այսինքն օրենք տնող կորձատիր այսինքն կորձը տնող ուրեմն օրենստիր իշխանությունը այսինքն անիշխանությունն է որ գուկա երկրի մեջ օրենքները գտնեն երկինը ինչպես պիտի քարե իսկ մույսը աննի գայ որ գործատրի այդ օրենքները գուկա այդ օրենքները ինչ են գուկա ինքը գործատրի եւ ժողովրդին վրա կբարդատրի այդ օրենքները ասիկա օրնակ է որ ընդհանրապես հիմա գվա հասկացողությամբ օրենստիրը պարլամաններն են կամ խորհրդարաններն են օրինակ հայաստանի մեջ խորհրդարանը գուկա գորոշի օրենքները գսե որ չգիտեմ 18 տարեկան երիտասարդը պետք է որ փանագերտա։ Այսինքն խորհրդարանն է հայաստանի խորհրդարանն է որ գորոշի օրենստիրն է։ Հիմա կորձատիրը կառավարությունն է։ Կառավարությունը այսինքն հակում է արաբերով։ Կառավարությունը 15-20 հոգին է որոնք ուքան եւ ամեն օր աշխատանքներ կդանին եւ այդ ամեն օր աշխատանքը կկորձատրեն օրենստերին խորհրդարանին օրնակի համար որոշումները։ Խորհրդարանը գնդրվի ժողովրդի կողմից ընդառաջ եւ գներգայացնի ժողովրդին գարտիկը։ Ուրեմն մենք ասես շատ պիտի տեսնանք աս աշխարհանի մենք շատ պիտի տեսնանք ասոնց անուններ պիտի փոխվին, գարավարտուն պիտի չի լա չեմ գիտեր գոմիդե պիտի լա կամ խորհուրդ պիտի չի լա սովետ պիտի լա չեմ գիտեր ինչ պիտի լա այսպես պիտի լա, բայց վերջավորտին երկու ադմիտ կենս պետք է որ բայն մեկը օրենստիր մարմնի մասին է, օրենստիր ժողովի մասին է, մուշտա կորձատիր մարմնի մասին է։ Մարմին, այսինքն body, legislative body։ Ուրեմն մենք ասիկա աս շրջանին, մի տեսնանք ուրեմն 1917-ին, մինչև 1918-ը, մինչև 1918-ի գեսը, շատ փոփոխություններ դիտել Հայաստանի մեջ, Հայաստանի եւ Ռուսիա մեջ։ Այնքան շատ փոփոխություն դիտել, որ նույնիսկ մեկ փոփոխություն եղած ադեն օրնագյամ Ռուսիայի մեջ, ուրիշ փոփոխությունը միտել Հայաստանի մեջ եւ իրար մեջ լուր պիտի ճունենան։ Մանավան այն ադեն որ իրենք թերթեր հազիվ թերթով էր լուր գահացներ, արագ միջոցը չի կար։ Մի մոռնակ որ նույնիսկ այդ շրջանին բադերազմական վիճակ էր եւ բնականաբար ավելի տանտալ գլար ամեն ինչ։ Հիմա կապես չի օնլայն ինտերնետը գա, չեմ գիտեր հերացանը գա։ Այն ադեն ամենը դարբեր էր։ Ուրեմն ավելի շատ տանտալ էր լուրերը փոխանցումը։ Մենք պիտի տեսնանք որ ամիս անգամ մնորդյուն գար, նույնիսկ ինչպես որ հիմա նոր նիստ մեր տասի մեջ միտեսնանք որ իրենք բան մի պիտի որոշեն Ռուսիա մեջ, ինչ հատ Հայաստանի մեջ կամ Կովկասի մեջ պիտի չի գիտնան ինչ է հատիա եւ ադոր հակառակ որոշումը իրենք պիտի դան Կովկասի մեջ։
Ուրեմն գստիվ ուրեմն ասենք որ 2017-ի մարտի 15-ին գստեղձվի գարավարությունը որ կորզաթիր մարմինն է եւ խորհուրդը կամ սովետը որ օրենստիր մարմինն է սովետը ռուսերեն բարե եկած բանն է ուրեմն աս թվականին այլևս մենք գրնանք ասել որ ռուսիո մեջ եղավ հեղափոխություն եւ այդ հեղափոխությունը հաջողեցավ եւ ժողովուրդը հասավ իր իրավունքին Մինչ այդ Գովգասի մեջ ինչ կլար։ Հիմա Գովգասը ուր է, Գովգասը հիմա ներկայիս Հայաստան, Վրաստան եւ Ադրբեջանի շրջանն է։ Այսինքն ռուսական գայսրության մեջ իբր մեկ շրջան ճանցված էր։ Այսինքն ոստի մեկ շրջան էր եւ առաջ ցարին օրերը գար հոնդեղը փոխարկամը, այսինքն փոխտակավորմը եւ ինքը ցարին անունով գաշխադեր։ Ուրեմն Բնականա բարազանը 17-ի մարտի հեղափոխությունը, որ դեղի ունեցավ, Կովկասի մեջ մեծ արճականք ցկեց, մեծ ոգևորություն ներշնչեց։ Այսինքն ժողովուրդը ուրախացավ, քաղաքական ասպարեզի մեջ աշխատողները կամ մտավորական դարը շատ ուրախացավ եւ շատ ոգևորված էին, շատ ուրախ էին, շատ բարձր դրամատուրգներ կան եւ ապագայի համասին շատ լավ կմտածեին։ Այսօր իբր արդյունք սկսավ քաղաքական աշխարհանքը ավելի փաթահայ դնել, այսինքն գուսակցությունները սկսան մեջտեղ գալ։ Մենք ասկերաց խոսած էինք, որ օրինակ եման հայ հեղափոխական տաշնակցությունը Թիֆլիսի մեջ ծնավ, բայց քաղտնի էր եւ գայսրը գեհեդաբնտեր իրենց։ Հիմա իրենք մեջտեղ եկան, սկսան աշխատելու սոցիալ դեմոկրատ հնչակյան գուսակցություն մեջտեղ եկավ, ուրիշ մանր ուրիշ գուսակցությունները մեջտեղ եկան, ուրիշ մանր գուսակցությունները մեջտեղ եկան, ասկերան շուտ բնականաբար հայերու մասին խոսիմ, նույնպես այդ ուրիշ գուսակցություններ մեջտեղ եկան թյուրքերու, ազերիներու, այսինքն վրացիներու, գոմեն եւ բնականաբար ռուսերու, որը հոնդե փոքր մասնություն էին, բայց դակամին գային, ռուսերալ գային, այդ շրջանի մեջ ապրած։ Ուրեմն գարավարությունը այդ որ ասենք ռուսիո մայրաքաղաքի մեջ, հոնց պոմնա իջեցնենք երևի քիչ գայթ մորցա, որ ռուսիո մայրաքաղաքը Սան Պետերսբուրգ Պետրոկրատ անուններ, որ հիմակվա Սան Պետերսբուրգն է։ Այնը դե Մոսկվան չի գար։ Ուրեմն Պետրոկրատի մեջ շինված բանը, գարավարությունը, գարավարություն մշինեց, որուն անունը Օզագոմ էր, եւ աս Օզագոմը ղրգված էր ռուսիո մայրաքաղաքի կողմեն դեպի Կովկաս, որպեսզի Կովկասի առորյաները դասավորեն, ինչեւ որ նոր ամեն ինչ կարգի մտնա։ Ուրեմն ծրագիրն ալ աներ, որ պետք էր, որ իրենք նոր բաներ տնեին, օրենսդրություն տնեին, այսինքն նոր օրենքներ տնեին, այդոր համար ժողով պետք էր լար, ընդրություններ պետք էր լար, նոր դաստուր առապերոն ուգսեն տնեին, օրենսդրություն։ Ուրեմն Ադուր ադաշխարանքի մեջ ոմ է երգիր եւ որը սկսի, պետք է որ առաջի կորձելը ադիգա։ Բնականաբար անգի առաջ ադիգա կանի որ երկար ժամանակ կարնի, անգի առաջ առորգի աշխարանքները որ գա գնտանա։ Ուրեմն իրենք շինեցին գարավարությունը, որ բիդի կար եւ բիդի գարավարեր Կովկասի վիճակը։ Բանամատ որ Կովկասը ջագադեր, այսինքն Կովկասը պատերազմի քոդի էր, Կովկասը գտնվի Թուրքիո սահմանի վրա։ Ուրեմն աս Օզագոմի մեջ նա նույնիսկ մեկ հատ հայ գար, որ թեև դժբախտաբար Ռուսիայի նեկատ հայ մներ, որ պարզապես հասած է ռուսական շրջանակներում եւ հոնդե ծանոթ է այդ բանով, պետք էր մեջ է դրված էր։ Հիմա Կովկասի մեջ քանի մի քաղաքական ուղղություններ սկսան, արդյոք պետք էր բաժնվեր Ռուսիային, թե պետք էր որ Ռուսիայի մեջ մնար, ուրիշ ասիկա շատ մեծ հարցեր չէր, որ կան, պետք է որ Հայաստան, Վրաստան եւ Թուրքիա ազգային, այսինքն իբր ազգ, իբր նեյշն, դարբեր դարած բաներ լայն, entity-ներ լայն, դարբեր բաստիկներ լայն երկրի մեջ, Ռուսիա մեջ, մեծ երկրի Ռուսիա մեջ, թե Կովկաս անունով մնար եւ մեկ բանի մեջ մնար։ Ուրեմն այնա դեմվա մեծ գուսակցությունները, որ գաշխարեին, վրացիներու մեծ գուսակցությունը, ամենամեծ գուսակցությունը սոցիալ դեմոկրատ մենշևիկներն էին։ Հիմա քիչ մենու մենշևիկներու մասին նորեն կխոսենք մեկ հատ, բայց սոցիալ դեմոկրատ ացի առաջ խոսած ենք մենք սոցիալ դեմոկրատ հնչակյան գուսակցության մեջ, որ սոցիալ եւ դեմոկրատնալ հավասարություն, ասենք, բահանչող անուններ ասանգեն,
Menşevikները քիչմերովիտ խոսինք ավելի ինչ են, ինչ ուղղություն էին ընդառաջ։ Ազերիներուն ամենահայտնի գուսակցությունը անունը Մուսավատ գուսակցությունն է, Մուսավատ թրկերեն բարը, որ արաբերեն բարը եկած է, Մուսավատ գուսակցությունը, իսկ հայերուն ամենամեծ գուսակցությունը հայերապողական տաշնակցությունն էր, որ մենք դեսանք անցյալ տարի ինչպես ծնավ աշխարհացավ եւ ազգակրական բարիքարը դարավ։ Հիմա մինչ այդ սոցիալ դեմոկրատ հնչակյան գուսակցություն գոյություն ուներ, բայց դժբախտաբար զորավոր չէր, մանավանդ 1940-ին վերջ արևմտյան Հայաստանին եւ որ դուրս ելած էին, ավելի շատ ավելի դգար վիճակի մեջ էին։ Ուրեմն, ասենք որ արդեն օզակոմի մեջ ալ մեկ հատ արդեն հայ գար Միքայել Բաբաջանով անունով։ Հիմա մեկ հատ կարդեսին նայենք մենք ինչպես էր։ Աս աչի մենք գտեսնանք ռուսական գայսությունն է։ Այս շրջանը, որ մենք հիմա գտեսնանք կարդեսի մեջ, ասոր անունը Գովգաս էր։ Ուրեմն, աս Գովգասը հիմա ներկայիս Հայաստանը, ասպես է կրետի Հայաստանի կարդեսը, Հայաստանը, ասանք պամմանի կրետի, կրետի այն շուշտ, ասանք Արցախը, իսկ հիմա ներկայիս աստեղ Ադրբեջանն է եւ հոստիանալ Վրաստանն է։ Այս շրջանը, որ ամենը Գովգաս էր եւ Գովգասի մայրաքաղաքը Թիֆլիսն էր, բնականաբար Թիֆլիսի մեջ կապրեին հայեր, վրացիներ եւ թուրքեր կամ ազերիներ։ Այս շրջանի մեջ մեծամասնությունը հայերին, այս շրջանի մեջ մեծամասնությունը վրացիներ էին եւ այս շրջանի մեջ մեծամասնությունը թուրքեր էին։ Եվ որքան այսպես երթար, օրինակ հայերուն թիվը կբաքսեր, բայց աստեղ ասենք կարդեսին քիչ մանտին հետ երթակ ասպաժինը, որ Բաքուն գա, Բաքուի մեջ ալ երկրորդ քաղաքը Բաքուն էր, որ պետրոլից գտնված էր եւ հոնդերը սկսած են արդյունաբերական աշխարհանքներ, պետրոլ գտնված էր եւ Բաքուի մեջը արդեն վրացիներ, հայեր եւ ազերիներ կբնակեին կամ թուրքեր կբնակեին։ Հիմա մինչ այդ երկար մենք արևմտյան Հայաստանին, արևմտյան Հայաստան ասպաժինը, այսինքն այն դեմը Թուրքիայի տարածության մեջ, Թուրքիայի դիրաբերության տակ գտնվող, որով Թուրքիայի դիրաբերության տակ գտնվող նահանգները մենք ունենք 6 նահանգներ, Վանի կամ Վասպուրագայի նահանգը, Էրզրումի նահանգը կամ Գարինի նահանգը, Բիտլիսի նահանգ կամ Փաղեշի նահանգ, Դիարբակիրի նահանգ, Խարպերտի եւ Սեպաստիո նահանգ կամ Սվազի նահանգ։ Ուրեմն ռուսական գոմը, ռուսական գոմը հասած էր մինչև Դրաբիզոն, ասան կրետի, աս շրջանը կրետի ամբողջ կրաված էր։ Մենք տեսանք ասկի առաջին մեզ ինքնապաշտպանական գրիմներուն ռուսական բանակը այսպես ներխուժած էր եւ հայգամավորական խումբերուն հետ մտած էր Վան եւ հոնդի Վանի ինքնավարության գրիմները հաջողությամբ բսակված էր, եթե գիշեք, այսինքն որ հոնդի Արամ Մանուկյանը ղեկավար էր եւ հայգամավորական խումբերեն եկան, հասան ոստեղը եւ ազատեցան եւ ոստեղի ժողովուրդը փրկվեցավ ինքնապաշտպանության գրիվներեն, եթե գիշեք, մենք ասենք որ երկու հատ ինքնապաշտպանության գրիվներ կար, որ յուրահատուկ էին, որոնք հաջողությամբ բսակվեցան։ Մեկը դա ասեր, մուշնան ավելի աս կոմերը, քիչ ավելի բար, Մուսալերան ինքնապաշտպանության գրիվներներին։ Ուրեմն այս շրջանի մեջ, արևմտյան Հայաստանի մեջ, այս շրջանը, որ եկած էր հայգամավորական քունթեր, ասենք որ եկած կրաված էին, մանավանդ 1917-ի մարտին վերջ արդեն ռուսական բանակը սկսավ թանտաղիլ, սկսավ չի պատերազմել եւ ժողովրդին շատ բանակի մեջ զինվորները շատ կա, որ ցկեցին եւ դարձան դեպի իրենց քաղաքները Ռուսիայի մեջ, գարավարտուն քիչ մը սկսավ ավելի իր ուշադրությունը գետրոնացնել ոչ թե համաշխարհային պատերազմի վրա, այլ իր ներքին, քանի նոր եկած կառավարությունը, հեղափոխությունը եկած կառավարությունը չի մտածեց այլևս պատերազմի շարունակելու մասին, որ կամ մտածեց պատերազմը ավելի տանտաղեցնելու, գեցնելու մասին, բայց դակամին լուծում չուներ այդ պատերազմը գեցնելու համար։ Ուրեմն այս շրջաններում մեջ արդեն չարտեր եղած էին, շատ մեծ թիվով աղքատ ժողովուրդ կար, դեղահանություն կար, մերյաններ կար, հիվանդներ կար, որբեր, շատ-շատ մեծ թիվով որբեր կար, ասոն մեծ քաոսի մեջ էր եւ այդ հարցերը պետք է որ լուծվեր։ Ուրեմն
Հոյտան հայա բողոքան տաշնակցույնի վերագազմում, բայց իր արեմ դայաստանի մեկ եվ սկսած իր գազմագերբեր շրջանը պորձել լուծումներ գտնալ։ Աս աշխանանքին գահասնի ավելի հաջողության գահասնի, որ տաշնակցությունը անցյալ սլայդի մեջ ցինք, որ մեկ օզագոմ եղան, որ Կովկասի կառավարությունն էր, այդ օզագոմին զատ ռեգավարությունը, արևմտահայաստանի ռեգավարությունը գրծավ անչադել օզագոմեն, եւ հունդիղը ղրկվեցավ կոմիսարմը, այսինքն զինվորականը, որ պատասխանատու էր այդ շրջանին, եւ ադոր օգնական նշանվեցավ Հակոբ Զավրիևը, Հակոբ Զավրիան, եւ ասում իրենք ուղղակի ռուսյո գետրոնական կառավարության ենթակային։ Ուրեմն աս ձևով հայերը գրցան ավելի, քանի որ մեծամասնությունը արդեն հայեր են այս շրջաններում մեջ եւ հայկական հողեր էին, իրենք հայերը գրցան ավելի, իրենց ավելի, իրենց նպաստ հայերուն, նպաստ հայերուն իշահ գեցված մորենը եւ գրցան իրենք ուզածներ այլվելի քալեցներ այդ շրջանի մեջ։ Սակայն ասիկա շատ երկար չի դևեց։ Ուրեմն 1917-ի վերջերը հոկտեմբերին դեղի գունենա արևելահայոց համակումարը, այսինքն գավակվին արևելահայաստանի մեջ, Կովկասի մեջ ապրող հայերը, անոտ գուսակցություններ գավակվին, իրարի ժողովներ կումարեն և միշտեղ գուկա հայոց ազգային խորհուրդը։ Այսինքն շատ կարևոր խորհուրդ մնե, խորհրդարան մնե, որ օրենստիր մարմին մնե, և մի տեսնակ, որ ասիգա աս մարմինը, աս խորհուրդն է, որ երբան կսել, որ կներգայացներ հայ ժողովուրդը։ Ուրեմն այն դին երեք հատ խորհուրդ եղավ, ճիշտ նույն աշխատանքը դարձավ վրացիներուն կողմեն եւ թուրքերուն կողմեն, ազերներուն կողմեն, եւ իրենք իրենց խորհուրդները ստեղծեցին, իրենք իրենց մարմինները ստեղծեցին, աս մարմինները իրար հետ ժողովներ կնեին, իրար հետ, այսինքն ցեմոմը կանի որ ընդրություն չեր եղած շրջանի մեջ, օզագոմը եկած էր, օզագոմը օրենստիր մարմինն է, ներողի կորդատիր մարմինն է, կառավարությունն է, օրենստիր մարմին պետք էր ստեղծվեր, քանի որ ընդրություն չեր եղած, ժողովրդին դակամին ընդրության ժամանակ չեր ասած ներու, ուրեմն իրենք ինչ սինեսին, որ յուրական գուսակցությունները թողավակվին, ժողովրդները թողավակվին, իրենք իրենց խորհուրդները, խորհրդարանները թողստեցին, եւ աս խոր բզդիկ-բզդիկ խորհրդարանները իրար թող, իրար հետ, որ գնստին ժողովներ գնեն, ադիկա գլա խորհրդարան եւ որոշումներ կառնի օրենստիր մարմին գլա, այսինքն գլա պարլամանը, այսինքն երևակայացեք աս ձևով, երկիրը քաոսի մեջ է, նոր երկիր մշին բաց է, նոր շրջան մշին բաց է, Կովկասը նոր է, հիմա անշուշտ ասկի առաջ չի գար, ասկի առաջ, քանի որ ցարը ինքը կորոշեր ուզածը, հիմա իրենք մի չինեն պարլաման եւ մի չինեն կառավարություն, գավերնմենտ, կառավարությունը գավերնմենտն է, ուրեմն պարլամանը շինելու համար պետք է որ ընդրություններն լա, հիմա ընդրություններով համար չեն գրնալ ընդրություններն էլ, քանի որ ժամանակ կուզեն ընդրությունները, պետք է պատրաստվի ընդրություններն համար, բայց կառավարությունը ամեն օրվա աշխատանք է, ամիջապես կրնան որոշակի կառավարություն գրլա, ուրեմն եթե որ կառավարությունը գազմվեցավ Ռուսաստանի մեջ, ելավ ինքնը կառավարությունը գազմեց, օզագոմը գազմեց Կովկասի մեջ, եւ որ իրան հունդիղը պարլաման չի գա, նոր պարլաման պետք է ստեղծվի, ասեմ որ ինչ գուսակցություններ գա, որ գաշխատի, եկեք դուք ձեր պարլամանները ստեղծեցեք, դուք կանեմ որ ոստի երեք հատ, երեք ազգ կան, հայեր կան, վրացիներ կան եւ ազերիներ կան, ամեն մարդ իր պարլաման տող ստեղծե, իր խորհուրդը տող ստեղծե, իրենք ամենը ստեղծեցին հայոց ազգային խորհուրդը, ազերները ստեղծեցին իրենց խորհուրդը եւ վրացիները ստեղծեցին իրենց խորհուրդը, ուրեմն ասոնք է որ գհավաքվին իրար ժողովի գնստին եւ ասոնց հավաքվածը գլա խորհրդարան եւ իրենք որոշեն օրենքները այդ քաղաքին եւ աշխարհանք դարձան որ 1918-ի սկիզբը պետք է որ ընդրությունները լար, այսպես էր ծրագիրը, որպեսզի աս ազգային խորհուրդները վերցվին, ուրեմն ազգային խորհուրդը, հայոց ազգային խորհուրդը Ավետիս Ահարոնյանի ռեգավարությամբ գլա, ուրեմն Ավետիս Ահարոնյան հավանաբար լսած եք, ինքը քորդիչ է եւ քրող, այսինքն քիրքեր ունի, քրած է, երգեր ունի, այսինքն պատմություններ ունի, վեպեր ունի, որ քրած է ինքը, ուրեմն ինչպեսին ասենք գնդրվի բայց գուսակցություններու կողմ է, յուրաքանչյուր գուսակցություն որքան մեծ էր աշխարհանքը, որքան շատ ժողովրդի մեջ սիրված էր, ընդունված էր, անոնք կուկան եւ իրենց ներկայացուցիչները կորոշեն ասել մեջ, մենք մի տեսնանք որ հայոց կողմեն 6 հատ տաշնակցական կար, 3 հատ անգուսակցական, այսինքն գուսակցության անդամ չեն, 2 հատ ժողովրդական գուսակցություն, 2 հատ սոցիալ-դեմոկրատ հնչագյան գուսակցություն եւ 2 հատ սոցիալ հեղափոխական գուսակցություն, ասոնք թեև շատ ներգայացված չէին, շատ բզդիկ գուսակցություններ էին,
բայց արետը գդրվի որբեսի դաշնակցությունը միա հեծան չլա, այսինքն միա ինքը չլա որ գղեգավարի ամեն ինչ, ամեն գուսակցություն արետ գդրվի։ Ուրեմն ասպիսով այս մարմինը կներկայացնեն հայ ժողովուրդը եւ իրենք որոշում են որ արդեն իրենք կներկայացնեն հայ ժողովուրդը։ Մենք ասիկա մանավատ ասոր մասին մասնավոր շեշտել, քանի որ մենք քալ տասին անգախության հրճակման ադե մենք պիտի խոսենք նորեն ասոր մասին եւ պիտի դառնանք ասոր։ Ուրեմն ինչ այդ ինչ կլա։ Մինչ այդ Ռուսիայի մեջ ինչ կլա։ 1917-ի վերջավորության ընկերվարական շարժումը կհասնի Ռուսիա իր քակատնագիտին։ Հոնդեղի գար երկու տեսակ ընկերվարական ուղղություններ։ Երկու տեսակ ասենք մտածողներ ընկերվարության։ Հիմա ընկերվարության մասին մենք ասկերայից որ խոսանք, ասենք որ ընկերվարությունը գավադա հավասարության բառ։ Ընկերվարության մեջ ընկերվարական գուսակցության կամ ընկերվարական քաղաքապարներ մեջ ամեն մարդ հավասար է։ Այսօր ամենի ծայրահեղը մենք տեսանք ինչպես խորհրդային միություններ Ռուսիայի առաջ խորհրդային միության անգլերեն ինչ էր։ Իտիհադը սովետի Սովետ Յունիոն։ Ուրեմն ադիա ծայրահեղն էր որ գսեր որ մարդ իրավունք չունի ոչ մեկ բան ունենալու, ամեն ինչ ամեն մարդու համար է։ Հիմա ասի ամենի ծայրահեղն է։ Ուրեմն ընկերվարական եւ որ կար 1917-ին երկու ուղղություններ կար, շատ ծայրահեղը բոլշևիկներն էին, որոնք ասոնք ծայրահեղն էին, բոլշևիկ կսեին ասոնք քաղաքապարներուն կամ ասոնք ասդեսակ մարտոց, ուրեմն բոլշևիկները ամենաձայրային են, որ իրենք ստեղծեցին սովետական միությունը։ Ուրեմն իսկ ավելի քիչ ընկերվարականները, որ քիչ ավելի թեթև են մուշտերեն, ասոնք մենշևիկ կսեին, հոստերը գտարնանք եդ ուրեմն ադ Իշեք մենք ուստեղ ասիք, որ ներողություն սոցիալ դեմոկրատ մենշևիկները վրացիներում բարակային, ուրեմն ասոնք մենշևիկ էին, այսինքն ասոնք ընկերվարական էին, բայց գավադային օրինակի համար ազգին, ընդհանրապես մենշևիկներուն համար պայման չէ, որ ամեն մարդ հավասար, հա հավասար են, բայց օրինակի համար վրացական գուսակցություն ունի, ասիքա ոչ թե ամեն աշխարհի մարդիկ հավասար են, բոլշևիկներու բարակային ամեն աշխարհի մարդիկ հավասար են, եթե չի ազգերու մեջ դարբերություն մտնալու, չի գրոններու մեջ դարբերություն մտնալու, հայը, ռուսը, վրացին, ազերին ամենը նույնն է իրենց համար, ամենը մեկ բան են եւ իրենք ամենալ հավասար են։ Բայց մենշևիկներու նոման մի քիչ ավելի քիչ այդ պատմությունը, որ իրենց համար հա օքեյ հավասար են մարդիկ, բայց հայը դարբեր է, վրացին դարբեր է։ Ուրեմն 1917-ի նոյեմբերի 7-ին երկրորդ անգամ հեղափոխություն մգլնա եւ այս անգամ իշխանության գլուխ կուկա Լենինը, որում փուն անունը Վլադիմիր Իլիիչ Ուլյանով։ Ցերկիլքի մեջ ալ որ կամ որ կինեմ սխալ կրված է Լենինին անունը, բայց իր անունը Վլադիմիր Իլիիչ Ուլյանով է։ Լենինը շատ հայտնի թեմպմն է մարդկային պատմության մեջ, շատ ծայրահեղ բոլշևիկ ընկերվարական քաղաքապարներու դեմ եւ ինքը գահանդվի, ինքը իր քաղաքապարները որ շինվեցավ սովետական միությունը։ Ուրեմն միևնույն ադեն 1917-ին որ ասիա գլա Բաքուի մեջ հայ բոլշևիկները բնականաբար գզարկանան, քանի որ երկրի ղեկավարությունը հասան բոլշևիկները, գզարկանան հայ Բաքուի մեջ Ստեփան Շահումյանի ղեկավարությամբ գզարկանան եւ մտնան, եւ ասիա մի տեսնանք որ 1921-ին իրենց ղեկավարությամբ հայ բոլշևիկներով ղեկավարությամբ Հայաստանի անկախությունը կգործանի կամ Հայաստանը մաս կդառնա խորհրդային միության։ Մինչ այդ նոյեմբեր 24-ին դեսակ ինչպես քիչ գիտեցինք որ դարբեր որոշումներ կդրվի դարբեր դեր, նոյեմբեր 24-ին առանց դեղիա գլալու, առանց գիտնալու ինչ եղած է կամ նույնիսկ գիտածով, բայց հստակ է հայտնի է, հայտնի չէ, ինչ մի դելա չեն գիտեր, Թիֆլիսի մեջ գազմովի Սեյմը։ Սեյմը, ասենք մենք ազգային խորհուրդը գա, ազգային խորհուրդներուն առաջին անգամ որ գուկան գնստին ժողովի, նոյեմբերին գլա եւ իրար հետ նստիլը անունը գլա Սեյմ, որ գներգայացնի, այսինքն խորհրդարանը Թիֆլիսի մեջ կամ Կովկասի մեջ եղած խորհրդարանը, առաջին անգամ գուկան իրար հետ ժողով գնեն նոյեմբեր 24-ին, ասիալ Սեյմն ալ պետք է որ միտքերն ես մահեն, կարող կալ տասին մայիս 28-ին կամ Հայաստանի Հանրապետության ադեն նորեն միտ խոսինք ասում, ասենք որ մենք
հայոց ազգային խորհուրդը կան, վրացիներու ազգային խորհուրդը կան, ազերբեջանի ազերիներու ազգային խորհուրդը կան, ասոնք եկան նոյեմբեր 27-ին առաջին անգամ իրար հետ նստեցան, իրար հետ ժողովրին, իրար հետ որոշումներ արին եւ ընդդրվեցավ կոմիսարիատը, որ կորձատին մարմինն է, այսինքն օզագոմը այլևս գոյություն չունի, դեղի եկավ աս կոմիսարիատը կամ կորձատին մարմինը եւ ասպիսով մենք ունեցանք Գովգասի կառավարությունը, որ ընդդրված է ժողովրդին եկած ժողովրդին ներկայացուցիչներու կողմէ։ Հիմա շատ մեծ զարգացումներ գլա ասթե, ամեն օր ամեն ժամ տեսակ մը բան գլա, նույնիսկ անաստիճան գլա, որ աս մարտիկը գերտան բանակցելու Թուրքիայի հետ, որ պատերազմը պիտի գեցնենք, ախբարեկեք մենք, եւ որ գերտանինը կգեցնեն, մինչ այդ ուրիշ տեղ բանակցություն գլա եւ ուրիշ որոշումներ կառնվի, այսինքն անաստիճան գլա, որ Սեյմը գերտանը Դրաբիզոնի մեջ, այսինքն Դրաբիզոնը ոնց Թուրքիայի մեջ աս հյուսիսը, ոնց Դրաբիզոնի մեջ ժողովներ գնե, Ավիդիս Արոնյանի ղեկավարությամբ Թուրքիայի հետ պատերազմը գեցնելու համար, մինչ այդ մենք կտեսնանք, որ ռուսական կառավարությունը Բրեստ-Լիտովսկի մեջ ժողովներ գնա եւ իրար հետ կհամացանին զինատատարի։ Քանի որ Լենին եւ որ Գուկա իր առաջին մտահոգությունը գլա, որ պետք է որ պատերազմը գնա։ Պետք է որ աս Թուրքիային պատերազմը գնա եւ ինքը դուն դարձի գոչ կսե, ամեն զինվորներ համար դուն թողա կսե։ Մենք պատերազմ մի չենք այլևս։ Իր առաջի գործը գլա։ Եվ դեսեք շատ կարճ շրջանի մեջ 3-4 ամսով մեջ կհամացանի եւ զինատատար կգնքի Թուրքիոյ հետ, Թուրքիո, Գերմանիո եւ Թուրքիո, Գերմանիո եւ Ավստրո-Հունգարիո հետ զինատատար կգնքի եւ համացանություն կգնքվի եւ վերջացնի ամբողջ բանը։ Հիմա Բրեստ-Լիտովսկին դժբախտաբար հայ ժողովրդին համար շատ քիչ էր, քանի որ Բրեստ-Լիտովսկի պայմանագրով Լենինը, մենք որոշենք գիշեք, մենք քիչ գիտենք, որ մենք աս շրջանները ինքը քրաված էր ռուսական բանակը, Լենինը գսե, որ մենք պետք չունենք, ասիկա, ասենք Թուրքիայի թողնում մենք հետ, մենք հետ մեր դառնանք, մենք աս սկսեցի սահմաններուն առանց պայմաններու։ Քանի որ իրեն համար կարևոր չէր այդ պատերազմը, կարևոր չէր ունենի գազը, կարևոր չէր հայ ժողովրդի իրեն համար, կարևորն էր, որ ինքը իր երկրին ղեկավարությունը ստանցնե, ինքը իր երկրին մեջ ավելի գայունություն, այսինքն stability մտցնե։ Այսպիսով վերջացավ այս տասը։